Գարավարության այսօրվան նիստին վարչապետ Նիկոլ Փաշինյան անդրադարձավ Արցախի մեջ գազի մատակարարման տատրեցման եւ ըսավ Ադրբեջանը զանազան սադրանքներով մեզ գշեղե խաղաղության օրագարկեն։ Արդեն 3 օր է Արցախը գրգին զրկված է գազամատակարարում են եւ սա դեղի ունեցավ Ադրբեջանի անմիջական մասնակցությամբ։ Վարչապետ Փաշինյան նշեց, որ գազամատակարարման երկու տատրեցումներն ալ դեղի ունեցան եղանակային բացարիք պայմաններում մեջ։ Մարտ 7-ին վերջին 30 դարվան մեջ աննախադեպություն դեղած Արցախի մեջ եւ օդի ջերմաստիճան աննախադեպ անգում ունեցավ իսկ մարդ 21-ին ծյունի դեղումները դեղ-դեղ հասած էին 1.5 մետրի։ Վարչապետին խոսքով այս պայմաններուն մեջ ալ Արցախը դիտավորյալ զրգված էր գենսական նշանակություն ունեցող բնական գազի մատակարարում են։ Freedom House-ը Twitter-յան կրարմամբ գոչրավ Ադրբեջանին գանխել մարդասիրական ճգնաժամը եւ վերագանքնել Լեռնային Ղարաբաղի բնակչության գազի մատակարարումը։ Իրավապաշտպան գազամագերության կրարման մեջ ըսված է, Ադրբեջանը պետք է գանխի մարդասիրական ճգնաժամը վերագանքնելով գազի անխափան մատակարարումը Լեռնային Ղարաբաղի բնակչության, անոնք շաբաթներ շարունակ կգոյադևեն ցուրտ եղանակին առանց ճերմության կամ դակչուրի, ըսված է հեղինակավոր իրավապաշտպան գազամագերության կրարման մեջ։ Իսկ մարտ 23-ին դեղի ժամանակով 21:10-ին դարձյալ երկրաշարժումը բադահած է Հայաստան-Վրաստան սահմանային կոդի Բավրակյուղեն 9 կիլոմետր արևելք 3.6 մագնիտուդ, օջախի 10 կիլոմետր խորությամբ, էպիկենտրոնային կոդի ստորգետնյա ծնցման ուշկնությունը գազմած է 4.5 բալ։ Երկրաշարժը սկացած են Շիրագի, Բավրա, Սարակյուղ, Աշոտ, Սիզավեց և Ղազանչի քյուղերու մեջ 3 բալ, Լորի, Մարզի, Տաշիր, Ալավերդի, Վանաձոր քաղաքներուն մեջ, Բաղախ, Բյուրքյուղի մեջ, Դավուշի, Իջևան, Նոյեմբերյան և Շիրակ մարզի Գյումրի քաղաքներու մեջ 2.3 բալ ուժով։ Ուկրաինայում մեջ Հայաստանի դեսպանատունը ամբողջ կազմով շարունակ է բնականոն գործունեությունը, այս օրերուն ուշադրության կենտրոնին են մեր քաղաքացիներուն ցուցաբերվող ուժանդակության հարցերը, գահայտնեն դեսպանատունեն, տեղեկացնելով, որ Օդեսայի մեջ գլխավոր հյուպատոսությունը Լվովի և Ուժգորոդի մեջ Հայաստանի նորապած ժամանակավոր հյուպատոսությունները ամենօրյա գարկով կընդունին քաղաքացիները, որոնց մեջ շատերը ռազմական գործողություններու ժամանակ կորսնցուցած են իրենց փաստաթուղթերը և դեպի հայրենիք վերադարձի վգայականի դրամատման գարիք ունին, այլ հյուպատոսական ծառայություն նույնպես կդրամատրվին։ Դեսպանությունը բազմաթիվ հեռախոսազանգեր կստանա։ Նշված աշխատանքին զուգահեռ դեսպանատունը ամբողջ ծավալով իրականացնի այլ գործառույթներ՝ լիարժեք կերպով մշտական գաղ պահպանելով ինչպես հայկական, այնպես էլ ուկրաինական քերադեշտություններուն հետ, ըսված է Ուկրաինայի մեջ Հայաստանի դեսպանատան Թիմադեդրյան կրարման մեջ։ Մարտ 23-ին գայացավ Հայաստան-Ամերիկա ռազմավարական երկխոսության երկրորդ արցանցնիստը, որուն ընթացքին քննարկվեցան պաշտպանական և անվտանգային ոլորտներում մեջ երկկողմ համագործակցության վերաբերող հարցեր։ Այս մասին գայտնեն Հայաստանի արտաքին գործոստ նախարարության մամլո ծառայութենեն։ Նիստին հայկական և ամերիկյան կողմերու պաշտոնյաները վերահաստատած են փոխադարձ հանձնարություն, համագործակցությունը խորացնելու պաշտպանության և անվտանգության ոլորտներում մեջ։ Նախանշած են ոլորտային առաջնահերթություններն ու հարաճիգա ընելիքները։ Ուկրաինան գագնգալ է, որ համաշխարհային քաղաքական գործիչները գաճակցին երկրին։ Մարտ 24-ին այսօր Բրյուքսելի մեջ գայանալի կակատաժողովներուն հայտարարած է նախագահ Վլադիմիր Զելենսկին, որը հույս ունի, որ երկիրները լուրջ քայլեր պիտի ձեռնարկեն ընդդեմ Ռուսաստանի։ Վստահ են, որ մարդիկ ցույց կտան, թե ինչպես գաճակցին մեզի, կսպասենք լուրջ քայլերու ՆԱՏՕ-ին, Եվրամիութենեն և G7-ին, իր ուղերձին մեջ ասաց է Վլադիմիր Զելենսկին։ Այսօր Բրյուքսելի մեջ պիտի գայանա 3 կարևոր կակատաժողովներ նվիրված ռուս-ուկրաինական հագամարտության արդագարքան թիպումներ դեղի պիտի ունենան ՆԱՏՕ-ի, Եվրամիության և G7-ի ներկայացուցիչներում կողմը։ Կիևի պատվիրակությունը չի մասնակցիր մարտ 24-ին Բրյուքսելի մեջ գայանալիք ՆԱՏՕ-ի կակատաժողովին, այդ մասին հայտարարած է Ուկրաինայի արտաքին գործոստ նախարար Դիմիտրի Կուլեբան։ Խոսելով հանդիպումի արդյունքներով հնարավոր փեկման մասին, Կուլեբան խոստովանած է, որ չագնկալ էր գոշտ և արմատական որոշումներ, սակայն անոր կարծիքով արդյունքը անգասկած ժամանակի ընթացքին պիտի ելա։ Ուկրաինայի արտաքին գործոստ նախարարը հեղափոխական անվանած է Ուկրաինայի հետ կապված նախաձեռնությունը, սակայն նկատած, որ իրականացման համար անհրաժեշտ է փոխադարձ համաձայնություն Շինքի բոլոր անդամներուն միջև, որը ըստ իրեն ներգայիս չգա։ ՄԱԳ-ի անվտանգության խորհուրդը չէ ընդունած Ուկրաինայով վերաբերյալ Ռուսաստանի առաջարկած մարդասիրական բանաձևը, որում մեջ կոչ եղած է թատրեցնել գրագը և դարհանել խաղաղ բնակչությունը։ Փաստաթուղթը չէ հավաքած 15-ին անհրաժեշտ 9 ցայները, բանաձևի օգտին կվերարգածեն Ռուսաստանը և Չինաստանը։ Անվտանգության խորհուրդի մնացած 13 անդամները ծերմբահ մնացած են։ Ռուսական բանաձևի համահեղինակներն են Բելարուսը, Հյուսիսային Կորեան և Սուրիան։ Բանաձևի նախագիծի համաձայն անվտանգության խորհուրդը կոչ կնե բանակցային ճանապարհ որով թատրեցնել գրագը խաղաղ բնակչության դարհանում ապահովելու համար։ Բանաձևի նախագիծը ներկայացված էր մարտ 15-ին, սակայն ադոր քվեարկությունը կանի մանգամ հետաձգված։
Germania Canțler Olaf Scholz երեք բանակցություններ վարած է Վլադիմիր Պուտինի եւ Վլադիմիր Զելենսկիի հետ, գահիտնի Գերմանիա Կառավարության մամլոձարայությունը։ Դաշնային Կանցլեր Շոլցը գրգին հերախոսազրույց ունեցավ Ռուսաստանի նախագահին հետ եւ դեղեկացուց դիվանագիտական լուծում գտնելու համար Ռուսաստանի եւ Ուկրաինայի ճանկերու ներգա վիճակի մասին։ Շոլց Ռուսաստանի նախագահին գոչրած է արագ դադրեցնել գրագը եւ բարելավել մարդասիրական իրավիճակը, ըսված է հաղորդակցության մեջ։ Պուտինի հետ զրույցեն հետո Շոլց զրուցած է Ուկրաինայի նախագահին հետ։ Կանցլերին հայտնած են ներգայիս իրավիճակին և պարակցային գործընթացի վերաբերյալ Զելենսկի քննադատանի մասին։ Եվրոպան հարաճիգա 5 տարիներուն չի գժնար ռուսական գազին փոխարինող գտնել, հայտարարած է փոխվարչապետ Ալեքսանդր Նովակ Ռուսիա առաջինին դված հարցազրույցին մեջ։ Ինչ կվերաբերի գազի արդյունաբերության, ապա մենք կմտագրարենք մոտ 200 միլիարդ խորանարդ մետր գազ, մինչդեռ Եվրոպան գսպարե 500 միլիարդ խորանարդ մետր արտահանման գրեթե 60%-ը։ Հաստատ ան չի գժնար փոխարինել 1 տարվան կամ 3 կամ 5 տարվա մեջ, ըսած է Պաշտոնյան։ 84 տարեկանին Գյանքեն հերացած է Ամերիկայի Պետական Քարտուղարի Պաշտոնը սպաղեցուցած առաջին գին Մադլեն Օլբրայթ։ Երկարամյա արտաքին քաղաքականության վետերան Օլբրայթ Ամերիկայի գլխավոր դիվանագետը դարձավ 1957 թվականին Քլինտոնի վարչակարգի օրոք դառնալով Ամերիկայի Կառավարության ամենեն բարձրաստիճան գինը։ Օլբրայթ, որուն հաջող ողջունած էին որպես ժողովրդավարության չադակով, թեր ունեցավ Կոսովոյի մեջ ցեղային զդումներուն վերջ տալու ճանկերուն, քաղցկեղի պատճառով անոր մահվան մասին հայտնեցին Թվիտերյան էջին։ Հայաստանի հատուկ օր նշված է Սպանիո Մադրիդ քաղաքի ավտոնոմ համալսարանին մեջ, ուր ցուցածրված է սպանացի հայտնի լրագրող Միգել Անխել Նիետոյի Հայաստանի մասին պատմող Արարատի ստվերը փաստագրական ֆիլմը։ Միջոցառման ներկա եղած են եւ բանախոսություններով հանդես եկած են Սպանիո մեջ Հայաստանի տեսպան Սոս Ավեդիսյանը։ Ան ներկայացուցած է վերջին դասնամյակներուն Հայաստանի վարած արտաքին քաղաքականության հիմնական ուղղություններն ու մարտահրավերները, Արցախյան հիմնահարցն ու հագամարտության ղեկավարման գործընթացը, ներկայիս Արցախի մեջ ստեղծված մարդասիրական իրավիճակը, ինչպես նաև հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացն ու հայ-թրքական երկխոսության արգափուլը։ Ֆրանսայի նախագահ Էմանուել Մակրոն մտադիր է Պանթեոնին մեջ վերահուղարգավորել հայ բանաստեղծ և դիմադրության շարժման մարդիկ Միսակ Մանուշյանի աջյունը, գահիտնե Յուրոպ Արաչինը։ Աղբյուրի դերեկություններով հանրապետության նախագահը շատ լուրջ է այդ մասին։ Մանուշյանի կորձը անոր սեղանին է, հաստատած է նախագահի մերձավոր խորհրդականը։ 1925-ին Ֆրանսա ներգաղթած Միսակ Մանուշյան երկրորդ աշխարհամարտի ժամանակ դարձավ Փարիզի շրջանի դիմադրողներու առաջնորդ և բայկարեցավ ֆաշիստներու դեմ։ Մանուշյանի խումբը քնթագահարված է 1944-ի փետրվար 21-ին Մոն Վալերյանի մեջ։ Այդ օրը Միսակ վերջին նամակը գրած է գնոջ, նշելով վստահ եմ, որ ֆրանսացի ժողովուրդը և ազատության բոլոր մարդիկները արժանապատիվ կերպով կկարողանան հարգել մեր հիշատակը։ Ձեզի հետ էր Անի Զեյթունցյանը։